ՄԱԿ-ի անունը փոխեք, դրեք միավորված ազգերի կոռուպցիա։ Դա կարելի է ՄԱԿ-ին միայն ասել։ Միլեն, Միլենա։ Ինչու եք այդպիսի տեսակետ հայտնում։ Այն, որ Օկամպոն ապացուցեց, որ Ռուբեն Վարդանյանի հանդեպ այդ հայտարարությունը, որ արել է այսպես կոչված այդ տիկինը, ափսոս, որովհետև կինը Աստծու ներկայացուցիչն է երկիր մոլորակի վրա։ Դա ես կհասկանայի, եթե աներ տղամարդ, բայց որ արել է կինը, ես դրանք ինչ եմ կարող անվանեմ, իսկ միջազգային ազգերի կազմակերպությանը ես կանվանեմ միջազգային ազգերի կոռուպցիոն օրգանիզացիա, որտեղ կոռուպցիան ուտում է ու իրանք ուզում են խաղաղություն երկիր մոլորակի վրա։ Տականքներ, դուք մարդկությանն եք ոչնչացնում, դուք ոչնչացնում եք մարդկությանը։ Դուք արդեն ձեր կանաչ թղթով սպանեցիք Աստծու հասկացողությունը, ցառքեցիք Տեր Աստված կանաչ թուղթը։ 35,000 երեխա կոտորվեց Գազայում, 150,000 արցախցի մնացին անտուն, անհայրենիք, ու դուք հիմա խոսում եք, փողերն եք ուտում աշխարհի, հարամը լինի, չեք վայելելու, ոչ մեկդ, ոչ ստեի տականքները, որ լռում են, ոչ դրանք, չեք վայելելու, հավատացեք բառերիս։ Մենք հələ մեռած չենք։ Մենք 90-ականների, մենք անցյալ դարի ծնունդ ենք, մեր մեջ կա սեր, մեր մեջ կա հայրենիք, ու մենք հələ ապրում ենք։ Մեզ չեք չոքացնի։ Կներկայանաք, կներեք։ Եղազարյան Մեսրոպ, քաղաքացի, քուչի տղա։ Միասին շարժման Միասին շարժման աջակից։ Աջակից։